Խնդրիր մեր 10-ը վերլուծական ամեն մի հարցունի մեկ պատասխան։ Քննարկենք այս վերլուծականը շատ արագ։ Միևնույն է, ով հասկանալու է, հասկանալու է, ով չի հասկանալու, այդպես էլ չի հասկանալու ոչ իր կյանքի իմաստը, ոչ հայրենիքի, ոչ էթնիկ հողի, ոչ էլ աշխարհում ինչն է ամենից կարևորը։ Եթե մենք վերցնում ենք աշխարհի քարտեզը, ապա դա հնարավոր չէ, որ բոլոր հնագույն ազգերից և ցեղերից հայրես զբաղեցնում ենք այնպիսի մի տարածություն, որը նույնպես քարտեզի վրա համարյա չէ երևում, նույնիսկ անունը շատ քարտեզներում չեն էլ գրվում, համարակալվում է։ Այսինքն այստեղ մի բան այնպես չէ, և պետք է գտնել բաղլանին, ինչի համար են մեզ անդադ կոտորում, ինչի համար են մեզ անդադ ոչնչացնում։ Դիտելով հայ մարդկանց որոշ ֆիլմեր, որտեղ մի քանի ֆիլմերում նշվում է, որ անգլիական դեսպանատունը, այդպես էլ այդ ազգը մեզ հայերիս չսիրեց, այժմ կքննարկենք այն ամենը, ինչի համար Անգլիան և հատկապես անգլիական թագավորությունը ընդհանրապես հայերիս չի սիրում և կատարում է ամեն ինչ այնպես, որպեսզի հայրես ապրենք դժվար կամ վերանանք աշխարհի երեսից։ Վերջին անգամ, երբ 52,000 տարի առաջ երկիր մոլորակի մագնիսական դաշտերի տեղափոխություն տեղի ունեցավ և բազմաթիվ առավիրքներ, որից հետո մնացին, ովքեր կարողացան գոյատևել, և նորից շարունակեցին կյանքը, նորից հայերը գտան իրենց հին գաղափարախոսության արժեքները և փորձեցին աշխարհը տանել այդ ճանապարհով։ 30-40 հազար տարի նրանք աշխարհին նորից տարան այն ճանապարհով, որ ցանկացած մարդ, ցանկացած կենդանի, ցանկացած ազգ ու ցեղ լինի երջանիկ երկիր մոլորակում, որից հետո նրանցից խլվեց այդ Անգլիայի կողմից, որից հետո մենք տեսնում ենք Քրիստոսից առաջ և մինչ օրս ինչ է կատարվում աշխարհում։ Կառուցվածքները, հայը և հայ աստված, դա բոլոր ազգերն ու ցեղերը, սկսած կարմիր մայր ցամաքից, Հնդկաստան, Չինաստան, Կորեա և ամբողջ աշխարհով մեկ, բոլոր ազգերն ու ցեղերը հնադայրյան շեշտում են հայ աստված, այսինքն հայերը եղել են այն արժանի մարդիկ, այն արժանի ցեղը, որը եղել է ցիվիլիզացիայի հիմքը։ Մեր չինացի բարեկամի, որը ազգությամբ արմատներ ունի հայկական, մենք գտանք այս պատկերը և վերլուծելուց հետո հասկացանք, որ հայերի մոտ արքան դա չի եղել թագավոր կամ զենքը ձեռքին կամ կառավարության գլխին։ Արքաները, ինչպես հասկացանք այդ ամենից, արժանիքների քախան անողներն են։ Օրինակի համար արքաներից որևէ մեկը, դրա համար կոչվել են արքա, արքաներից որևէ մեկը քննարկել է, դիտարկել կամ սերնդեսերուն մի քանի արքաներ կամ մեկը վերցրել հնադարյան ավելի շատ արքաների ուսումնասիրությունը և տեսել, որ նույն ազգի մարդիկ մինչև 7-րդ պորտը պետք է չամուսնանան, որպեսզի երեխաները ծնվեն առողջ, դրա համար արքաները կատարել են փորձեր, ուսումնասիրել են, մյուսները օրինակի համար երկաթից ինչ կարելի է պատրաստել, երրորդները ինչպես պաշտպանվել արհավիրքներից, ինչ պայմաններում ապրել,
որքան երեխաներ ունենալ, որքան անասուններ պահել, որպեսի ցանկացած ընտանիք, ցանկացած ցեղ տվյալ տարածքում գտնվող կարողանա լավ ապրել։ Արքաները այդ ամենը ներկայացել են արքայից արքային, որը եղել է նույնպես գիտնական, այդ մարդը ուսումնասիրելով ընդունել է նրանցից որևէ մեկի օրինակի համար կամ բոլորի առաջարկները, և արքայից արքան այդ ամենը արքաների նաև ներկայությամբ փոխանցել է հայ աստվածներին, իսկ աստվածները դրանք վերևում կատարվողը արքաների, որոնք ներկայացել են արքայից արքային, իսկ աստվածները դրանք արդեն ներքին օղակներին տվող և հայտարարող և օրենքներ ընդունողներն են, որ պետք է այդպես էլ կատարվի։ Աստվածները նշանակել են թագավորներ և իշխաններ, և միևնույն ժամանակ նրանց ստիպել, որ տվյալ տեղանքում որքան մարդ պետք է ապրի, մարդիկ քանի երեխա պետք է ունենան, ինչ պետք է արվի, որ կինը չհեղյանա երկու երեխա կամ մեկ երեխա ունենալուց հետո, որքան անասուններ կային, ինչ մտերքներ աճեցնեն, որպեսզի կարողանան ձմռանը կամ ամբողջ տարին գոյատևել, ինչպիսի տներ կառուցել և այլն, ցանկացած հարց, որը մինչ օրս արդիական է։ Եվ անգլիացիք իրենց լրտեսների, իրենց ներխուժման տարբեր ճանապարհների միջոցով, որը հիմնականում նույնը կատարում են նաև հրեաները, իրենց աղջիկներին կանայք լավագույններին իբր պայաբաժին դարձնելով հայերին, կարողացան ներխուժել և գողանալ այն Սուրբ գիրքը, որը աստվածների գիրքն է եղել աշխարը տիրելու։ Աշխարը տիրելու գիրքը դա այդպես չէ, ոչ թե տիրել աշխարին, այլ աշխարին այնպես բացատրել, այնպես հասկացնել և այնպես կել, որ ցանկացած ժողովուրդ, ցանկացած մարդ կարողանա լինել երկիր մոլորակում երջանիկ, նույնպես կենդանիներին վնաս չտալով։ Եվ այդ գրքում, քանի որ հայերը նաև հասկացել են, որ հնարավոր է դավադրություն, հնարավոր է և նույնիսկ գողանան կամ վաճառեն այլ ազգերի կամ ցեղերի, նրանք արքայից արքա արքաներին նրանք ընդհանրապես անտեսել են, որոնք ընդհանրապես եղել են շատ քիչ հայտնի մարդկանց, հայտնի են եղել միայն աստվածները, աստվածները հայտնի են եղել ամբողջ աշխարին, սկսած կարմիր մայր ցամաքից մինչև Ճապոնիա, իսկ արքաները և արքայից արքան դրանք եղել են գաղտնի։ Ինչպես նախորդ ֆիլմում նշեցինք, ամբողջ Աֆրիկայի հյուսիսային մասը, Արայի թերակղզին, Իրանը, Աղվանստանը, մինչև Կիրգիզիա, գտնվող այդ քարանձավները և ստորգետնյա ճանապարհները, որոնք տանում են հայկական լեռնաշխարհ, նույնը Եվրոպայից, նույնը Աֆրիկայից, նույնը Արայի թերակղզուց, նույնիսկ այսօրվա Պաղեստինը զբաղեցրած Իսրայել ցեղախմբի, ապա այդտեղ տեղափոխվել են արքաները և արքայից արքան, նույնպես աստվածները։ Արքաներից արքան և արքաները նրանք չեն երևացել ընդհանրապես մարդկանց, մի խոսքով նրանք հանդիսացել են այն կոնստրուկտորները, այն գիտնականները և կոնստրուկտորների գիտնականների գիտության նախագահը արքայից արքան, իսկ աստվածները դրանք եղել են այն տեխնոլոգները և հսկիչները, որոնք տարածել են նշանակելով թագավորներ, իշխաններ և ամբողջ աշխարում տարածելով, թե որ երկիր է, ինչ արտադրի ավելի շատ, որ տեղանքում, ինչպես օգտվեն, և ուտելիքի տեսակներից, և մարդիկ իրար հետ ինչպես վարվեն։ Այդպիսով աշխարը 3 միլիոն տարի և վերջին 52,000 տարում եղել է միշտ ազատ և մարդիկ եղել են, ինչպես նաև կենդանիները ազատ և կարողացել են ապրել
ըստ լավագույն օրենքների։ Կողանալով անգլիացիք այդ գաղափարախոսությունը, այդ գիրքը, այդպես էլ նրանք չհասկացան Աստծո դերը, չհասկացան արքայի դերը, նույնիսկ մենք, որ արդեն իրենք էին աշխարհի տերը, Տիգրան Մեծի, նրա պապերի և դրանից հետո ժամանակ, մենք տեսնում ենք, որ արքայի ցարքաները դրանք թագավորներն են, մեծ թագավորը, որը մի քանի պետության թագավոր է, նրանք կոչել են արքայից արքա, ինչպես Տիգրան Մեծին։ Այնպես էլ Անգլիայի թագուհին կոչվում է Միացյալ թագավորության թագուհին և միևնույն ժամանակ Աստված, այսինքն Անգլիայի թագավորությունը, գողանալով հայերից այդ ամենը, Աստվածները և թագավոր այդ ամենը միացրել է, չհասկանալով, որ արքա և արքայից արքան ավելի բարձր է, մտածելով այդ գիրքը լավ չհասկանալով, որ նրանք ավելի ներքև են։ Եվ այդ ժամանակվանից սկսած աշխարհում տիրել է պատերազմներ, ազգերի ցեղերի ոչնչացում, ստրկատիրություն և այլ հասարակարգեր, մարդու և մարդկային արժեքների ոչնչացում և ոտնահարում։ Դրա համար Անգլիայի թագավորությունը ոչ մի հազարամյակում հայերի չի սիրել և չի ներել, և միշտ անողոք է եղել հայերիս նկատմամբ։ Դրա համար հայ գիտնականները, հայ այն մարդիկ, որոնք գյուտեր են կատարում կամ Հայաստանում իշխում են, նրանք պետք է շատ զգուշ վարվեն, միևնույն ժամանակ գիտությունը պետք է ծառայի միայն հայ ազգին։ Եվ նրանք լավ հասկանալով հայի խելքը, հասկանալով հայի արժանապատվությունն ու կարողությունը, 1915 թվականին նույնպես Հայաստան ներխուժեցին հայկական անուն ազգանումներով տարբեր ցեղախմբեր, տարբեր ազգեր, թուրքեր, ազերիներ, հրեաներ հիմնականում, ռուսներ, թաթարներ, մոնղոլներ և այլն, որոնք այժմ Հայաստանի հիմնական ղեկավարներն են, մի քանի հայեր այդտեղ գտնվում են, որոնք կամ ծախվող են, կամ վախկոտ, իսկ մնացածը դրանք բոլորը թուրքաջհուդական ազնակազմն է, որը հսկում է Հայաստանը 31 տարիների ընթացքում։ Եվ Անգլիան բավարարված է դրանով, դրա համար է Ամերիկայի Միացյալ Նահանգների 1200 հոգեանոց այդ դեսպանատունը գտնվում Հայաստանում, այդպիսով հայերը չհասկացան նաև, ինչու ենք մենք ավելի մեծ հսկողության տակ, քան որևէ այլ երկիր։ Այժմ ասնենք մեր հիմնական հարցերին և այն, թե ինչու չէ Անգլիան մեզ սիրում, որը հանդիսանում է աշխարհի տերը, մենք պատասխանում ենք։ Իրենից բարձրին ոչ մի անգամ սրիկան չի կարող սիրել։ Վերջին դավադրությունը, վերջին 30 տարվա մեջ կատարվեց Հայաստանում ավելի մեծ դավադրություններ, քան մինչ այդ տեղի ունեցել։ Եվ ոչ մի հայ, սկսած Լևոն Տեր-Պետրոսյանի առաջին դավադրություններից մինչև այսօր կատարվող դավադրությունը, ոչ մի անգամ զենք չի վերցրել վերացնելու այս սրիկային իր կատարած բոլոր հանցագործությունների համար, քանի որ նա ազգությամբ հայ չէ և այս բոլորը ազգությամբ հայ չեն, բոլորն էլ հանդիսանում են Հայաստանի Հանրապետության պետական հանցագործներ։ Եվ այս 4 և մնացած բոլոր թուրքաջհուդների վրա կան արժանի հոդվածներ, որ նրանք իրոք դա կատարել են, անհերքելի է դա, որ հնարավոր է դա մերժվի, որ նրանք ինքները չեն կատարել դա, քանի որ նրանք մեղսակից են և հրահանգ տվողները իրենք են եղել, և մինչ օրս նույնպես Հայաստանում կատարվում է նա, որպեսի հայ ազգը վերանա տվյալ տեղանքից, որը կոչվում է հայի էթնիկ հողակտոր։ Եթե մենք դիտարկում ենք հայ էթնոսի ոչնչացումը, հայ էթնոսի ոչնչացումը սրանից առաջ մինչև 8-րդ-7-րդ դարերը վերացվել է այստեղից, 4-րդ-3-րդ դարերում վերացվել է Քրիստոսից առաջ, վերացվել է այս մասից,
վերացվել է 21-րդ դարում արդեն Սերբիայից, վերացվել է 20-21-րդ դարերում Իրանից, Իրաքից, Սիրիայից, Աղվանստանից, այժմ մնացել է միայն Իրանը։ Դա էլ վերացնելուց հետո Հայաստանը կմնա այլևս միայն փոքրիկ այն հողակտորը, որի վրա այսօր անապատ են դարձրել տվյալ պետական հանցագործները։ Ահա թե ինչպես է Անգլիան աշխատել և ներքին օղակներում տեղադրելով նման սրիկաներ, արտաքինից ոչինչ չկատարելով, վերջին 30 տարում ավելի մեծ վնաս պատճառեց հայ ազգին, հայ ժողովրդին, քան կատարվել է 1915 թվականին, 19-րդ դարում, որևէ մի դարում, նույնիսկ 301 թվականին, այդքան բարձր կարգի սրիկայություններ տեղի չեն ունեցել, որը կատարեց Լևոն Տեր-Պետրոսյանը, նշանակելով նաև այս 3 սրիկաներին։ Դրա համար մենք պետք է պատրաստ լինենք և պաշտպանենք Հայաստանը, հայ էթնոսը այս լկտի ոչ հայ պետական հանցագործներից։ Արցախի հարցը։ Արցախի հարցում մենք պետք է լինենք այսպես. Ես չեմ ընդունում, որ Արցախը հայինն է կամ ազերումը։ Եկեք կատարենք 2 հաստատող փորձ։ Նախ աշխարհի հնագույն պատմություններում գտնենք Արցախում որ ազգն է ապրել, հետազոտենք հուշարձանները, հետո կատարենք գենետիկ թեստ Արցախի հողի, ստորգետնյա ջրի և հայի, համոզված եմ արդյունքը կլինի բավարար։ Իսկ մակի կամ այլ կառույցների մեզ թելադրած դրույթները, որոնք շինծու են, և թքած ունեմ դրանց վրա, մեր բարեկամ ԲԺՏՄ-ի արտահայտություններն են։ Այո, պետք է աշխարհին դիմել այլ մակարդակով, որ սա էթնիկ հող է, մենք մեր էթնիկ հողը մեր էթնիկ բնիկ հայերի հետ միասին ազատագրել ենք, իսկ կարող է մարդը կամ մակը կամ որևէ մի երկիր այլ օրենք ընդունի, թե էթնիկ հողից պետք է դուրս հրավիրել, քանի որ ինչ-որ ժամանակ, ինչ-որ անգլիական մի լրտես Ստալին գծել է քարտեզն այդպես, որ դա Ադրբեջանն է և դա պետք է լինի Ադրբեջան։ Պետք է հարցին մոտենալ այլ ճանապարներով և հարցը միանգամից բարձրացնել կտրուկ, քանի որ մենք այսպես թե այնպես կամ պետք է կորցնենք, կամ մեր անվախությամբ և ճշմարտությամբ աշխարհին պետք է ապացուցենք ճշմարտությունը և թեկուս տարվենք ճշմարտությունը ապացուցած, կամ վախելով նորից տուրը տանք և աշխարհ այդպես էլ չհասկանա ինչն է հարցը։ Թքած ունեմ աշխարհի վրա, աշխարհը դա մենք ենք, եթե մենք ուժեղ ենք, աշխարհը մեր ոտքերը կարող է համբուրել, իսկ եթե թույլ ենք, աշխարհը պետք է ծիծաղի մեզ վրա, որը կատարեց Լևոն Տեր-Պետրոսյանը, այսօր Հայաստանը գտնվում է ծիծաղելի իրավիճակում, չկա գործարաններ, չկա ոչ մի գիտահետազոտական ինստիտուտներ, մարդիկ կեսը ուղիղ Հայաստանի կիսասոված են քնում։ Եթե մենք ուսումնասիրում ենք Նիկոլ Փաշինյանին, ապա այդ առաջին միտինգների ժամանակ մինչև վարչապետ դառնալը իբր մերժեց Սերժին, պետք է հայերը անմիջապես գողանային նրա հեռախոսը և տեսնեին SMS-ները ումից էր ստանում, կամ Վիվասել կամ որտեղ Նիկոլ Փաշինյանի այդ կարտը որտեղից գնված է, այնտեղ պետք է ուսումնասիրվեր և գտնվեր, թե ումից է նա ստանում այդ հրահանգները, Սապշենյաները և ինչը կատարում։ Նույնիսկ այն երգը, բարերը և երաժշտությունը, արտահայտությունների շարանը դա նվան են Ավետ Բարսեղյանի գրած տողերին, և դա ոչ թե գրել է Նիկոլ Փաշինյանը, այլ Նիկոլ Փաշինյանի կոմպյուտերը կարելի է վերցնել, ուսումնասիրել և տեսնել, որ նա դա ստացել է Ավետ Բարսեղյանից, և ինքը ոչ մի երգել, ոչ մի բան, ոչ մի ժամանակ չի գրել։ Այսինքն, եթե երկրի առաջին դեմքը նույնիսկ այսպիսի փոքր բաներում խափում ստախոս է, նա չի կարող ավելի մեծ հարցերում լինել պարկեշտ և
պատվախնդիր մարդ։ Եթե մենք քննարկում ենք 2017 թվականի ընտրությունները, ապա այդ ժամանակ 9 ուժեր դուրս եկան պայքարելու Սերժ Նարիմանովի դեմ իբր, որից հետո միայն Օհանյան, Ռաֆի Օսկանյանը չքացան, անհետացան, ինչ է նրանց պետք էր Սամվել Բաբայանին փուրը տային, որից հետո լրեին։ Ոչ, դա այդպես չէ։ Ցանկացած ընտրություն կամ ընտրություններից առաջ Լևոն Տեր-Պետրոսյանը, Վազգեն Մանուկյանը, Լյուդմիլա Տեր-Պետրոսյանը նստում են և ինչպես Ֆրիցը հայկական ֆուտբոլի նախագահներ, Նեմեցը, նույն ձևով Լևոն Տեր-Պետրոսյանը նստում և քննարկում են, առաջին դեմքով պետք է լինի Հայաստանում, երկրորդ կուսակցությունը որը պետք է լինի, որ կուսակցությունները պետք է խաղան դուրս գան, նրանց ղեկավարները ինչ արտահայտություններ պետք է կատարեն, այդ բոլորը քննարկվում է։ Եվ հետո այդ ծիծաղելի ընտրությունները ներկայացվում ժողովրդին, և հայ ազգը կարծում է, որ իրոք Հայաստանում կատարվեց ընտրություններ, կամ Հայաստանում ինչ-որ մի բան կատարվել է մարդկային և օրինական ճանապարհով։ Ոչինչ էլ Հայաստանում 30 տարիների ընթացքում, ինչպես ԿԳԲ-ն նշանակեց Լևոն Տեր-Պետրոսյանին, խառնելով բոլոր խաղաթղթերը և Հայաստանի ԿԳԲ-ի արխիվները ուղարկելով Մոսկվա, այդ սրիկայի ծնված սրիկա լակոտին դրեցին Հայաստանի ղեկավար, որը անմիջապես ոչնչացեց արդյունաբերությունը և հայի մեջից հայությունը, դժվար չէ այսպիսի կոմբինացիաներ կատարել, և նույնիսկ ուր էին սրանք, ուր էին 18 թվականի դեկտեմբերի ազգային ժողովի ընտրությունների ժամանակ այս հոյակապ հայ մարդիկ, որոնք իրենց կյանքը ըստ իրենց ասացի չեն էլ խնայի հայրենիքի համար, ազգությամբ կիսառուս, ազգությամբ այս երկու ջհուդները, որոնց պատահական չէր բերել Լևոն Տեր-Պետրոսյանը և Սերժ Նարիմանովը, սրանք պատահական մարդիկ չէին, 17 թվականին խաղացին իրենց խաղը և ասացին, վերցրեք ձեր 10,000 դոլարները և հանգիստ գնացեք, արդեն դուք ձերը կատարեցիք։ Նույնը ՀԿԿ-ի 2018-19 թվականի այս աղաղակող ոչ հայերը։ Ինչի համար Նարիմանովի կառավարության ժամանակ ազգությամբ հույն, ազգությամբ թաթար, ազգությամբ ադրբեջանցի կարող էլ լինել, որոնք հիմնական խոսացողներն էին այդտեղ, իսկ չկար ոչ մի հայ, հայերը միայն պետք է լինեին ամենաներքին օղակում Հայաստանում։ Ինչո՞ւ է այս ամենը կատարվում, դրա համար պետք է հասկանալ, թե մենք ով ենք և մեզ ինչ է սպասում, մեզ հետ ինչեր ենք կատարում։ Նույնը եթե մենք վերցնում ենք Նիկոլի Ինտրանին այսօր, ապա Նիկոլի Ինտրանում մենք տեսնում ենք միայն ջհուդներ, Սերժի ժամանակ կային տարբեր ազգեր, տարբեր ցեղախմբերի մարդիկ, իսկ Նիկոլի ժամանակ միայն ջհուդներ են։ Ինչու Լյուդմիլա Տեր-Պետրոսյանի ջհուդներ պատրաստված այդ երիտասարդները այսօր եկան կառավարություն, և ինչու են նրանք ավելի լկտիաբար ծաղրում հայ ազգին, քան ժամանակին, և հիմա ծաղրում են և ՀԿԿ-ականները հայ ազգին, և միևնույն ժամանակ ծաղրում է հայ ազգին նաև սրանք, եթե այս նկարը մենք դիտարկում ենք, ապա այս նկարում միայն երևում է, որ երկու հայ կան ծագումով, մնացածը ոչ հայեր են, դուք ինքներդ մտածեք, թե ովքեր չեն այստեղ հայեր։ Եվ կտեսնեք, որ այն ինչը կատարվում է Հայաստանում, կատարվում է նրա համար, որովհետև ոչ մի հայ չի եղել բարձր պաշտոնի, եթե եղել է բարձր պաշտոնի, ապա վախկոտ, սրիկա, տականքի մեկն է եղել, որոնց կարելի է մատների վրա հաշվել։ Իսկ եթե մենք դիտարկում ենք արդեն Նիկոլ Փաշինյանի այս ընտրանին, ապա մենք տեսնում ենք, որ Սերժ Նարիմանովի ընտրանուց ավելի լկտիաբար, ավելի հայ ազգին հայհոյող սկսած Նիկոլից 800,000 անբաններ, համբալներ և մյուսների բոլոր իր մինիստրների լկտի
ոչ վայել պավվածքը, դիպլոմատները պետք է իրենց պահեն դիպլոմատի նման, խոսեն կորեկտ, խոսեն միայն գործից, ոչ թե բամբասող կնոջ նման առավոտից երեկո խոսեն և ազգին գցեն խղաթյուրանքի և նաև ներվային իրավիճակի մեջ։ Ահա այն ամենը, ինչը պատրաստվել է Հայաստանում, արվում է Հայաստանում և վերջին էտապի այս ճհուդական լակոտները պետք է ծիծաղելով հեռանան Հայաստանից և Հայաստանը պետք է կործանվի։ Նրանք այստեղ անելիք ունեն միայն ռեստորաններում, շքեղ մեքենաներով, շքեղ առանձնատներով ուրախանան, մինչև գա այն պահը, երբ որ ասեն արդեն հեռանում ենք, երկիրը հանձնում ենք այլ ուժերի, որոնք ոչ հայեր են։ Դրա համար Նիկոլ Փաշինյանի կառավարությունը ոչ մի անգամ հաշվետվություն չի տալիս, իսկ հաշվետվության ներկայանալիս ծաղրում ծիծաղում են հայազգի վրա, և դա նման են նրան, որ մենք նստել ենք, ինչ ուզում ենք, անում ենք, իսկ դուք ոչխարի նման պետք է ենթարկվեք։ Դրա համար լավ պետք է հասկանալ ամեն մեկի ասած խոսքը, և ամեն մեկի ասած խոսքից հետո պետք է պատասխանատվության կանչվի այդ անձնավորությունը, և կտեսնեք, որ եթե այդպես անեք, ապա մեկ ամսում ամբողջ կառավարությունը կդատարկվի, քանի որ բոլորն էլ լկտի են։ Իսկ ամենակարևոր այստեղ ինչ պետք է արվել։ Արցախի հարցի համար ըստ հայի կամքի պետք է ամեն օր միտինգներ, ցույցեր, պետք է ամեն օր ընդվզումներ կատարել, քանի որ նրանք Արցախը հանձնելու են Ադրբեջանին։ Բայց ինչպես ոչնչացնել Լևոնյան բուրգը և այդ ամենը, դրա համար միակ տարբերակը հայաստանցիների համար մնում է երկրորդ կետը այստեղ։ Հայաստանի Հանրապետության տարածքում կես մետր հողի տակ գտնվող ամեն ինչ պատկանում է Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին հավասարապես։ Պետք է պահանջել այս օրենքը, այս օրենքից հետո պետք է պահանջել համաժողովրդական, որպեսզի հսկողություն լինի, և այդ դեպքում, քանի որ ամեն քաղաքացի կստանա արդեն ամեն հանքից իրեն պայաբաժինը, արդեն այդ ժամանակ կսկսվի քանդվել Լևոն Տեր-Պետրոսյանի և մյուսների այդ բուրգը, ոստիկանների քանակը կկրճատվի, ոստիկանները կհեռանան ոստիկանությունից, քանի որ նորմալ աշխատավարձ չեն ստանա ԱԱՑ-ն, Վազգեն Մանուկյանի հասարակական կազմակերպությունները կթուլանան, կքանդվեն, և այդպիսով Հայաստանը կարելի է փրկել։ Միակ ճանապարհը, որտեղից նրանք ստանում են ռեսուրսներ և գումար և հսկվում է ռեժիմը Հայաստանի Հանրապետությունը, դա հանքերն է։ Դրա համար պետք է ուշադրություն դարձնել այս երկրորդ կետին, և երկրորդ կետով ոչինչ էլ չի անում հայ քաղաքացին, ես ես չեմ դրդում գնալ որևէ մեկին սպանել, սատկացնել կամ որևէ զինված ապստամբություն և այլն, ոչ, միայն պահանջեք ձեր անելիքները, պահանջեք նա, որ դուք նույնպես, ինչպես իրենք հանդիսանում եք Հայաստանի Հանրապետության քաղաքացի, և այդ հանքերը ինչպես զարգացած բոլոր երկրներում, այնպես էլ Հայաստանում պետք է լինի Հայաստանի Հանրապետության ամեն քաղաքացու, ովքեր ունեն Հայաստանի Հանրապետության գրանցում, նրանց սեփականությունը, և այդտեղից ինչ անվում է, ապա ամեն մեկը պետք է իմանա ամսական իրեն փայաբաժինը, և ցանկացած պահի պետք է վերցնի իրեն փայաբաժինը, ոչ թե դրանցով հարստանում են Հայաստանում մի քանի մարդիկ, այդ գումարները գնում է օֆշորներ, իսկ մի մասում պահպանվում ոստիկանների և ԱԱՑ-ի և միևնույն ժամանակ հոգևորականների և բոլոր աղանների և այդ հասարակական կազմակերպությունների մեծ մասին, որոնք միայն ուժայինները կազմում են 30-35 հազար մարդ, ապա այդ ամենը կքանվի, և Լևոնյան բուրգը կսկսի միանգամից քանդվել։ Սա միակ հարցն է, որի վրա պետք է ոչ թե ուշադրություն դարձնել։ Հայաստանում պետք է կատարվեն հայերի միավորումներ, դուրս գան և պահանջեն կառավարությունից, պահանջեն ազգային ժողովից ընդունել այդ օրենքը, և միևնույն ժամանակ
ստեղծել հայ ազգից, միայն հայերից, էթնիկ իսկական հայերից վերահսկող կոմիտեներ, հսկել այդ ամենը և կտեսնեք, որ ոչ ոք իր տարած գումարից արդեն չիտա ոչ մի ոստիկանի և այլն կամ իր թեկուս թիկնազորին իրեն պաշտպանելու համար, քանի որ նրանք կծիպեն և այդպիսով կարող եք փրկել երկիրը։ Ներսի հայերի մնում է միակ տարբերակը դա, որպիսի կատարվի երկրորդ կետը, նույնը առաջին կետի համար, որպես հայրենասերներ, դրա համար ոչ ոք ձեզ դատի չիտը, և երկու հարցերը միասին բարձրացնելով, երկու հարցերով միասին թակելով ու կոտրելով բոլոր դռները, կարող եք փրկել Հայաստանը, այլ ճանապարհ չկա երկիրը փրկելու, այսքանը։